Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրերը Հայաստանի Հանրապետության պետական պարգևներով պարգևատրելու պատվավոր կոչումներ, ինչպես նաև բարձրագույն զինվորական կոչում շնորելու մասին։ Հինգերորդ բանակային կորպուսի հրամանատար գնդապետ Սմբատ Վոլոդյա Գրիգորյանին շնորվել է գեներալ մայորի զինվորական կոչում։ Հայրենիքի պաշտպանության գործում ներդրած ավանդի, մարտական գործողությունների ընթացքում ցուցաբերած խիզախության և անմնացորդ նվիրումի համար մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանով հետմահու պարգևատրվել են։ Զորամասի հրամանատարի տեղակալ գնդապետ Հովանես Սոսիկի ավագյանը։ Զորամասի հրամանատար փոխգնդապետ Վալենտին Շավարշի Բուրնուսուզյանը։ Զորամասի գումարտակի հրամանատար փոխգնդապետ Սամվել Սուրենի Սահակյանը։ Զորամասի մարտկոցի հրամանատար կապիտան Արման Սանասարի Մխիթարյանը։ Հայրենիքի պաշտպանության և անվտանգության ապահովման գործում ներդրած ավանդի, մարտական գործողությունների ընթացքում ցուցաբերած արիության և անմնացորդ նվիրումի համար Հայաստանի Հանրապետության ոստիկանության զորքերի հասարակական կարգի պահպանության գնդի Զորամասի հրամանատար գնդապետ Արմեն Մամիկոնի Վարդանյանը հետմահու պարգևատրվել է մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանով։
Հայրենիքի պաշտպանության գործում ներդրած ավանդի, մարտական գործողությունների ընթացքում ցուցաբերած խիզախության և անմնացորդ նվիրումի համար, մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանով հետմահու պարգևատրվել են։ Զորամասի շտաբի պետ, հրամանատարի տեղակալ, մայոր Էդգար Արտուրի Մաթևոսյանը։ Զորամասի ժամկետային պարտադիր զինծառայող շարքային Գևոր Քրաչի Ասատրյանը։ Անկախության տոնի արդիվ հայրենիքի պաշտպանության գործում ներդրած ավանդի, մարտական գործողությունների ընթացքում ցուցաբերած խիզախության և անձնվիրության համար արիության մեդալով պարգևատրվել են։ Զորամասի հրամանատար փոխգնդապետ Արման Հյուրիկի Ոսկանյանը։ Զորամասի ավակ սպա փոխգնդապետ Ալեքսանդր Հովանեսի Չոլակյանսը։ Զորամասի գումարտակի հրամանատար մայոր Նահապետ Նվերի Մարգարյանը։ Զորամասի դիվիզիոնի հրամանատար մայոր Վախթանգ Վահանի Սահակյանը։ Զորամասի Մարտկոցի հրամանատարի տեղակալ կապիտան Արշակ Գևորգի Հովանիսյանը։ Զորամասի բուշկետի պետ, պայմանագրային զինծառայող, ավակ սերժանտ Նարինե Զավենի Անտոնյանը։
Զորամասի պայմանագրային զինծառայող Շարքային Դավիթ Սաղաթելի Պողոսյանը. Զորամասի ժամկետային պարտադիր զինծառայող Շարքային Սերյոժա Վարդանի Տատինցյանը. Զորամասի ժամկետային պարտադիր զինծառայող Շարքային Արման Արմենի Ղարիբյանը. Անկախության տոնի արդիվ ծառայողական պարտականությունները կատարելիս ցուցաբերած խիզախության և նվիրումի համար ազգային անվտանգության ծառայության դեպարտամենտի պետ գնդապետ Արտուր Շահենի Պողոսյանը պարգևատրվել է արիության մեդալով։ Անկախության տոնի արդիվ ծառայության ընթացքում ցուցաբերած խիզախության և նվիրումի, օրինականության և հասարակական կարգի պահպանության գործումներ դրած ավանդի համար, ոստիկանության զորքերի հասարակական կարգի պահպանության գնդի, Զորամասի հասարակական կարգի պահպանության երկրորդ գումարտակի երրորդ վաշտի առաջին դասակի մարտական առաջին խմբի հրաձիգ կրտսեր սերժանտ Գրիգոր Սերժիկի Օրդոյանը պարգևատրվել է արիության մեդալով։ Անկախության տոնի արդիվ հայրենիքի պաշտպանության գործում ներդրած ավանդի, մարտական գործողությունների ընթացքում ցուցաբերած խիզախության և անձնվիրության համար Զորամասի դիվիզիոնի հրամանատար Մայոր Գնել Հարությունի Սարգսյանը պարգևատրվել է հայրենիքին մատուցած ծառայությունների համար առաջին աստիճանի մեդալով։ Հայրենիքին մատուցած ծառայությունների համար երկրորդ աստիճանի մեդալով պարգևատրվել են Զորամասի Մարտկոցի հրամանատար կապիտան Վարդան Վահրամի Մարությանը։
Զորամասի պայմանագրային զինծառայող շարքային Մանվել Սամվելի Սարգսյանը։ Զորամասի ջոկատի հրամանատարի տեղակալ մայոր Հովսե Պարամայիսի Մանուչարյանը։ Զորամասի ջոկատի հրամանատարի տեղակալ շտաբի պետ կապիտան Կարապետ Արմենի Մկրտչյանը։ Անկախության տոնի արխիվ հայրենիքի պաշտպանության գործում ներդրած ավանդի մարտական գործողությունների ընթացքում ցուցաբերած խիզախության եւ անձնվիրության համար մարտական ծառայության մեդալով պարգեւատրվել են Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանի վաշտի հրամանատար մայոր Նարեկ Հարությունի Հակոբյանը։ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանի դասակի հրամանատար կապիտան Սամվել Սմբատի Թաթոյանը։ Զորամասի գումարտակի բուշկետի պետ ենթասպա Ռիմա Վիկտորի Հայրիյանը։ Զորամասի զինծառայող ենթասպան ունե Ալեքսանդրի Ավանեսյանը։ Զորամասի զինծառայող սերժանտ Նարեկ Գարունի Աղաբեկյանը։
անկախության տոնի արդիվ ծառայողական պարտականությունները կատարելիս ցուցաբերած խիզախության և նվիրումի համար մարտական ծառայության մեդալով պարգևատրվել են ազգային անվտանգության ծառայության Երևանի քաղաքային վարչության պետի պարտականությունների ժամանակավոր կատարող գնդապետ Կարեն Հակոբ Իսահակյանը։ Անկախության տոնի արդիվ ծառայության ընթացքում ցուցաբերած արիության և նվիրումի համար մարտական ծառայության մեդալով պարգևատրվել են Արտակարգ իրավիճակների նախարարության Փրկարար ծառայության Երևան քաղաքի Փրկարարական վարչության թիվ 7 հրշեջ Փրկարարական ջոկատի խմբի պետ Փրկարարական ծառայության կապիտան Շահեն Բելասի Գրիգորյանը։ Արտակարգ իրավիճակների նախարարության Փրկարար ծառայության Երևան քաղաքի Փրկարարական վարչության թիվ 2 հրշեջ Փրկարարական ջոկատի վարորդ Փրկարարական ծառայության սերժանտ Հայկազ Ավետիքի Ավետիսյանը։ Անկախության տոնի արդիվ, իրավակարգի և օրինականության ամրապնդման և դատական իշխանության զարգացման գործում ներդրած ավանդի համար Մխիթար Գոշի մեդալով պարգևատրվել են Վճռաբեկ դատարանի քաղաքացիական և վարչական պալատի նախագահ Ռուզաննա Սուրիկի Հակոբյանը։ Վերաքննիչ քրեական դատարանի դատավոր Նարինե Ռադիկի Հովակիմյանը։ Անկախության տոնի արդիվ, ծառայության ընթացքում ցուցաբերած խիզախության և նվիրումի, օրինականության և հասարակական կարգի պահպանության գործում ներդրած ավանդի համար ոստիկանության կրթահամալիրի պետի առաջին տեղակալ, ոստիկանության փոխգնդապետ Միսակ Մերուժանի Մարկոսյանը պարգևատրվել է Մխիթար Գոշի մեդալով։
Պատերազմի հետևանքով տուժած զինծառայողներին եւ խաղաղ բնակչությանը անհրաժեշտ բժշկական եւ մարդասիրական օգնություն ցուցաբերելու գործում ներդրած ավանդի եւ դրսեւորած անձնվիրության համար Մխիթար հերացու մեդալով պարգեւատրվել են։ Վանարջանի անվան ուռուցքաբանության ազգային կենտրոնի թորակալ վիրաբուժության բաժանմունքի վարիչ Արմեն Սամվելի Խանոյանը։ Անեսթեզիոլոգ, ռեանիմատոլոգ Նարեկ Արսենի Մուրադյանը։ Հայաստանի Հանրապետությունում կորոնավիրուսային համավարակի կանխարգելման, վերահսկման և բուժման աշխատանքների կազմակերպման և իրականացման գործում ներդրած ավանդի համար հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի գլխավոր տնօրենի տեղակալ Գայանե Ֆիրդուսի Սահակյանը պարգևատրվել է Մխիթար հերացու մեդալով։ Անկախության տոնի արդիվ, գիտության, կրթության և մշակույթի զարգացման գործում ներդրած նշանակալի ավանդի համար կոմպոզիտոր Երվանդ Վահանի Երկանյանը պարգևատրվել է Մովսես Խորենացու մեդալով։ Անկախության տոնի արդիվ, երկարամյան նվիրումի, բարեխիղճ և արդյունավետ աշխատանքի համար, աշխատանքային վաստակի համար մեդալով պարգևատրվել են։ Կրունկավար մեխակ Գեորգի Ավետիսյանը։ Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի ավագ էքսկուրսավար Աստղիկ Փառնակի Եդիգարյանը։
ընտանիքի կայացման եւ ամրապնդման գործում ունեցած ավանդի 13 զավակ խնամելու եւ դասյարակելու Գոհար եւ Գևորգ Բեժանյանները պարգեւատրվել են ծնողական փառքի մեդալով։ Անկախության տոնի արդիվ գիտության, կրթության և մշակույթի բնագավառներում ունեցած վաստակի համար Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստի պատվավոր կոչում է շնորվել դիրիժոր Հայաստանի պետական կամերային երգչախմբի գեղարվեստական ղեկավար Ռոբերտ Գրիշայի Մլքեյանին։ Հայաստանի Հանրապետության վաստակավոր ճարտարապետի պատվավոր կոչում է շնորվել ճարտարապետության և շինարարության Հայաստանի ազգային համալսարանի քաղաքաշինության ամբիոնի պրոֆեսոր Աշոտ Արտվարդի Կանայանին։ Շինարարության բնագավառում ունեցած նշանակալի վաստակի համար Ճարտարապետության և Շինարարության Հայաստանի ազգային համալսարանի Շինարարական արտադրության տեխնոլոգիայի և կազմակերպման ամբիոնի վարիչ տեխնիկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Վարդգես Իգիթի Գրիգորյանին շնորվել է Հայաստանի Հանրապետության վաստակավոր շինարարի պատվավոր կոչում։ Անկախության տոնի արդիվ գիտության, կրթության և մշակույթի բնագավառներում ունեցած վաստակի համար Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստի պատվավոր կոչում է շնորվել Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի դերասան Արամ Գևորգի Մխիթարյանին։ Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործչի պատվավոր կոչում է շնորվել դաշնակահար կոնցերտմայստեր Տիգրան Բորիսի Հովանիսյանին։
Հայաստանի Հանրապետության վաստակավոր մանկավարժի պատվավոր կոչում է շնորվել Երևանի Պետական համալսարանի կենսաբանության ֆակուլտետի գիտաշխատող դասախոս Գայանե Բաբկենի Ղուկասյանի։ Գյումրու ակադեմիական վարժարանի մաթեմատիկայի ուսուցիչ Լևոն Արտաշեսի Սեղբոսյանի։ Մատաղ սերնդի ուսուցման և դասյարակության գործում ունեցած վաստակի համար Երևանի Օլիմպիական հերթափոխի պետական մարզական քոլեջի տնորենի տեղակալ Տարիել Վաճագանի Պալյանին շնորվել է Հայաստանի Հանրապետության վաստակավոր մանկավարժի պատվավոր կոչում։ Անկախության տոնի արդիվ ֆիզիկական կուլտուրայի և սպորտի զարգացման գործում ունեցած վաստակի համար Վան ֆուտբոլային ակումբի զարգացման ծրագրի ղեկավար Սլավիկ Գևորգի Սարգսյանին շնորվել է Հայաստանի Հանրապետության ֆիզիկական կուլտուրայի և սպորտի վաստակավոր գործի պատվավոր կոչում։ Մեծ արգով վարչապետ, ազգային ժողովի մեծ արգով նախագահ, անվտանգության խորհրդի ազգային ժողովի կառավարության հարգելի անդամներ, հարգելի պարգևատրվածներ, սիրելի հայրենակիցներ, նախ թույլ տվեք բոլորիդ շնորհավորել Հայաստանի անկախության տոնի արթիվ։ Իսկ ձեզ հարգելի պարգևատրվածներ, նաև պարգևներ ու կոչումներ ստանալու համար։ Դրանք ձեզ տրվում են տարբեր ոլորտներում ձեր ունեցած ավանդի համար։ Այնուհանդերձ այդ պարգևները ունեն մեկ ընդհանրություն։ Դրանք հայրենիքի գնահատականն են, կրկնում եմ հայրենիքի գնահատականը։ Քանի որ պարգևատրվածների թիվը բավականին մեծ է, նրանց մի մասին կրկին հանդիսավոր պայմաններում պարգևները կհանձնվեն առաջիկա օրերին։ Միաժամանակ ցանկանում եմ նշել, որ ցավոք դեռևս ոչ բոլոր արժանավորներն են գնահատվել հայրենիքին մատուցած իրենց ծառայությունների համար։ Բայց ինչպես ասում էր Խորհրդային Միության կրկնակի հերոս, Խորհրդային Միության մարշալ Հովհաննես Բաղրամյանը, հայրենիքից նեղանալ չի կարելի։ Հովհաննես Բաղրամյանը իր ռազմական փայլուն կյանքի ընթացքում գրեթե չապրելով Հայաստանում շատ լավ գիտեր
հայրենիքի գինը, պետականության անհրաժեշտության գինը, գիտեր դեռ Սարդարապատի ճակատամարտից, որին մասնակցել էր իրոք նվիրումով։ Ցավոք Բաղրամյանը չտեսավ հայրենիքի անկախությունը։ Այսօր Հայաստանի Հանրապետության անկախության հռչակման 30-ամյակի օրը կարևոր է հայկական բանակի զինվորի ներկայությունը այս արարողությանը, մի քանի օրից Արցախյան երկրորդ պատերազմի տարելիցն է։ Այսօր այստեղ են ներկա նաև հետմահու պարգևատրվողների ընտանիքների անդամները։ Մենք բոլորս խոնարհվում ենք ձեր զավակների, ամուսիների, հարազատների հիշատակի և ձեր բոլորի առաջ։ Առաջարկում եմ 1 րոպե լռությամբ հարգել այս պատերազմում և բոլոր ժամանակներում Հայաստանի և Արցախի համար իրենց կյանքը զոհաբերած մեր բոլոր հայրենակիցների հիշատակը։ Շնորհակալություն։ Անկախությունը ձեռք է բերվել մեր ժողովրդի հավաքական ջանքերով, բոլորի նվիրվածության ու միասնության շնորհիվ, որովհետև տիրապետող է եղել ազատ և անկախ հայրենիք ունենալու մեծ գաղափարը։ Անկախ Հայաստանը 30 տարեկան է, անցած 30 տարիներից յուրաքանչյուրը եղել է յուրատեսակ փորձության տարի։ Վերջին 1 տարին ամենածանրն էր իր հետևանքներով, խնդիրներով, կորուստներով և երկերով։ Պատերազմից 1 տարի անց զոհերից ու վիրավորներից բացի դեռևս ունենք գերության և անհայտության մեջ գտնվող զավակներ, սահմանային և այլ բազմաթիվ չլուծված խնդիրներ։ 30 տարվա ընթացքում մենք սովորել ենք հաղթել։ 30 տարվա ընթացքում ունեցել ենք շատ բազմաթիվ հաղթանակներ։ 30 տարվա ընթացքում ունեցել ենք և տոնել ենք մեծ հաղթանակ։ Սակայն այդ տարիներին հաջողությունների կողքին նրանց հետ մեկտեղ նաև սխալներ են թույլ տրվել։ Մենք պետք է ուշ գտնենք հաղթարելու դրանց հետևանքները։ Ժամանակը բազմաթիվ հնարավորություն է ընձեռնում։ Պետք է կարողանանք արդյունավետ տնորինել այդ ժամանակը, քանի որ այդ ժամանակը մեր ժամանակն է։ Դուք, պարգևատրվածներդ, հենց այդ մարդիկ եք, որ կարողացել եք ճիշտ տնորինել ժամանակը, այն ծառայեցնել հայրենիքին ու ժողովրդին, ստեղծել ու ստեղծագործել, աշխատել ու ծառայել, պաշտպանել սահմանները, պաշտպանել մեր ազգային ինքնությունը և արժեքները, միաժամանակ կրել այդ արժեքները, իսկ ամենամեծ արժեքը պետականությունն է։ Մենք երբեք չպետք է դադարենք մտածել անկախության և պետականության մասին։ Ունենանք, պետք է ունենանք, միշտ պետական մտածողություն։ Պետականության ակունքները միասնության, համերաշխության և ազգային համաձայնության մեջ են։ Նույնիսկ, երբ այդ համաձայնությունը փխրուն է, այդ փխրուն համաձայնությունը կարող է դառնալ հաջորդ հաղթանակի բանալին։ Կրկին շնորհավորում եմ բոլորիս Հայաստանի անկախության տոնի արտիվ, թող հավեր ժապրեն Հայաստանը և Արցախը, Աստված պահապան մեր ժողովրդին, Հայաստանում, Արցախում և Սփյուռքում։ Շնորհակալություն։